Երբ որ մենք վերջացնում ենք նախագծել մեր պրոյեկտը եւ ստեղծում ենք նրա պրոտոտիպը, ապա դրանից հետո մենք պետք է այդ մեր նախագիծը հրատարակենք առցանց կամ ուղարկենք link-ը մեր թիմի այլ աշխատակիցներին կամ մեր պատվիրատուին, որպեսզի ստանանք նրանց կարծիքը եւ կատարենք համապատասխան փոփոխություններ։ Adobe XD-ում դա մենք կարողանում ենք անել Publish Prototype հատկությունով, որը մեզ թույլ է տալիս publish անել մեր պրոյեկտը առցանց, այսինքն տեղավորել նրան մեր Creative Cloud ֆայլերի մեջ եւ կիսել այդ link-ը այլ աշխատակիցների հետ։ Դրա համար մենք պետք է սեղմենք Publish Prototype, որից հետո մեր մոտ կբացվի այս վահանակը, որտեղ մենք կարող ենք տալ մեր պրոյեկտի անունը, ասենք My Project 1, եւ նրա ներքևը կան հատկություններ, որը մենք կդիտարկենք ձեր հետ մի քիչ անց, իսկ ներքևում մենք ունենք Create Publish Link։ Երբ որ մենք սեղմում ենք Create Publish Link, ստեղծել այս պրոյեկտի առցանց տարբերակը, ապա մեր մոտ այս ամբողջ պրոյեկտը իր նկարներով կամ օբյեկտներով ստեղծվում է Adobe XD կողմից, եւ այն դրանից հետո առցանց տեղավորվում է մեր Creative Cloud ֆայլերի մեջ։ Այստեղ ներքևը մեր մոտ առաջանում է Open Link, Copy Link, Copy Embed Code կարգավորումները։ Եթե մենք այժմ բացենք Open Link կոճակի օգնությամբ մեր պրոյեկտը, ապա այս պրոյեկտը կհայտնվի առցանց մեր Creative Cloud ֆայլերի մեջ, եւ այստեղ դուք տեսնում եք, որ մեր մոտ, երբ որ մենք սեղմում ենք այս մեր artboard-ի վրա, ապա նշվում են կապուտ տիրույթներով այն տիրույթները, որոնք ունեն ինտերակտիվություն։ Աջ կողմում մենք ունենք full screen mode, որը եթե մենք սեղմենք, ապա մենք կարող ենք արդեն աշխատել մեր պրոյեկտի հետ full screen-ում։ Եվ եթե մենք օրինակ սեղմենք այժմ այս կոճակների վրա, ապա դուք կտեսնեք, մենք կարող ենք դիտել մեր պրոյեկտը առցանց։ Այստեղից մենք կարող ենք Escape-ով վերադառնանք։ Աջ կողմում մենք ունենք Make Comment պատուհանը, որտեղ մեր աշխատակիցները կարող են անել մեկնաբանություններ։ Ստեղ մենք ունենք Place a Pin հնարավորությունը, որը եթե մենք օրինակ սեղմենք, մենք կարող ենք այս մեր artboard-ի վրա նշել այն տիրույթը, որը պետք է լինի ուշադրության կենտրոնում, եւ այդ տիրույթի վերաբերյալ կամ այդ օբյեկտը այստեղ մենք կարող ենք գրել որևէ մի մեկնաբանություն, ասենք change color, փոխել գույնը, որից հետո մենք կարող ենք submit անել, եւ դուք տեսնում եք, որ այստեղ հայտնվում է այդ հաղորդագրությունը, որը նաեւ ունի resolve կոճակը։ Եթե այստեղ արվում է որևէ մի փոփոխություն նախագծողի կողմից, ապա նա կարող է նաև այստեղ սեղմել resolve, որը կնշանակի, որ այս problem-ը նա լուծել է։ Այստեղից հայտնվում է մի resolve comment կոճակը, որը բացելուց դուք կարող եք տեսնել այն comment-ները, որոնց խնդիրը արդեն լուծել է նախագծողը եւ հաղորդել է դրա մասին։ View unresolved, այսինքն նայել չուղված մեկնաբանությունները, դուք նորից վերադառնում եք հիմնական պատուհանին։ Այստեղ մենք նաև ունենք comment կոճակը, որով կարելի է փակել եւ բացել այս comment-ները, այսինքն մեկնաբանությունների պատուհանը։ Երբ որ մենք աշխատում ենք, այստեղ ներքևը մենք նաև ունենք սլակներ, որով մենք կարող ենք փոխել մեր artboard-ները, նայել նրա ինտերակցիոնը, եւ ունենք home-ի նշանը, որը ցեղմելով մենք վերադառնում ենք առաջին artboard-ին։ Այժմ, եթե մենք վերադառնանք Adobe XD-ին, մենք այստեղ նաև ունենք copy link, որը մեզ copy կանի այս link-ը, եւ եթե մենք օրինակ բացենք որևէ մի պատուհան, copy անենք եւ գնանք այդ link-ով, ապա մենք նույնպես կտեսնենք մեր պրոյեկտը, սա նշանակում է, որ այս link-ը մենք կարող ենք նաև ուղարկել մեր
թիմի այլ անդամներին կամ որևէ մեկին, որպեսզի նա դիտի մեր պրոյեկտը։ Իսկ copy embed code, դա մենք copy ենք անում այս պրոյեկտի կոդը, եւ այն, եթե մենք ցանկանանք, կարող ենք տեղավորել Behance-ում կամ որևէ մեր Edge-ում, եթե մենք ունենք, եւ դրանից հետո այդ link-ով հնարավոր կլինի նայել մեր ամբողջական պրոյեկտը։ Ստեղ մենք ունենք allow comment, որը մենք կարող ենք անջատել, ունենք open in full screen mode, որը եթե մենք միացնենք, ապա մեր պրոյեկտը միանգամից կհայտնվի full screen mode-ում, ունենք show hotspot hint, որը այն կապույտ տիրույթներն են, որոնք մենք տեսնում ենք սեղմելով մեր արբորդի վրա, եւ ունենք required password, որտեղ մենք կարող ենք տալ որևէ մի password, այն պետք է լինի minimum 8 նիշ, եւ եթե մենք հիմա անենք update, ապա մեր պրոյեկտը կլինի update այդ հասցեով, որը մենք արել ենք, եւ եթե մենք հիմա բացենք link-ը, ապա դուք կտեսնեք, որ այժմ կպահանջվի password, այսինքն եթե մենք ուղարկում ենք մեր պրոյեկտը որևէ մեկին, որպեսզի նա նայի, եւ ավելացնում ենք security, որպեսզի ուրիշներ չտեսնեն, ապա սա թույլ է տալիս մեզ օգտագործել password-ը, եւ այժմ այդ password-ով դուք տեսնում եք, որ մենք միանգամից հիմա մտնում ենք full screen mode, որից SQL-ով մենք կարող ենք դուրս գալ, եւ այստեղ եթե մենք սեղմենք, դուք կտեսնեք, որ մեր մոտ չեն հայտնվի այն կապույտ տիրույթները, որոնք ասում են, թե որն է ինտերակտիվությունը, եւ այստեղ մենք չունենք comment-ները, քանի որ comment-ի ժամանակ մենք անջատել ենք allow comment հրամանը։ Եթե մենք ստեղծում ենք new link, անջատենք password-ը, նորից տանք hotspot allow comment in full screen mode, ապա մեր մոտ բացվում է ևս մեկ link, եւ այս պրոյեկտները, որոնք մենք publish ենք անում Creative Cloud-ի մեր file-երի մեջ, նրանք ունենում են տարբեր հասցեներ։ Դրանից հետո, եթե մենք օրինակ այստեղ ուզենանք խմբագրել մեր file-երը, մենք ունենք manage published links. Եթե մենք սեղմենք այս manage published link-ում, ապա մեր մոտ կբացվի Creative Cloud-ի file-երը առցանց, եւ դուք այժմ տեսնում եք, որ մենք ունենք երկու հատ project, որից մեկը հինն է, իսկ նորը դա այն project-ն է, որը մենք նոր publish արեցինք, եւ այստեղ այն մենք կարող ենք նայել։ Բացի դրանից, այստեղ մենք կարող ենք ընտրել այս project-ները, եվ եթե ցանկանանք, ապա մենք նրան կարող ենք delete անել։ Այս publish prototype հնարավորությունը շատ լավ հնարավորություն է աշխատել թիմի հետ, կիսել պրոյեկտները մեր թիմի անդամների եւ պատվիրատուների հետ, եւ արագ կատարել փոփոխություններ, որից հետո մենք կարող ենք նրան նորից publish անենք եւ արդեն ներկայացնենք մեր փոփոխությունները, ինչպես նաեւ մեկնաբանությունները։